կարև ցեզ։ Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրեր ու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արևմտյան Հայաստանը առաջին պետությունն է, որը ճանաչեց Արցախի Հանրապետության անկախության փաստը։ Այսօրվա հայ-ադրբեջանական պատերազմի արմատները։ Ռուս խաղաղապահ ուժերը Արցախի մեջ կապահովեն Լաչինի միջանցքով փոխադրամիջոցի շարժի անվտանգությունը։ Քաշաթաղի շրջանի Աղավնու քյոգաբեդը մանրամասներ ներկայացուցած է համայնքի մեջ տիրող իրավիճակը։ Վանալիջին մեջ նախորդ տարիներու համեմատ ավելի արագ ցուցի շրջան է։ Շուշիի հայկական դպարանը հիմնադրվել է 1827 թվականի տեկտեմբերի 1-ին։ Միջազգային իրավունքի մագարտակով և Սևրի թաշնաքիրի 52-րդ հոդվածի համաձայն Հայաստանի, Ադրբեջանի և Վրաստանի միջև համապատասխան սահմանները գորոշվին շահագրգիռ պետություններու միջև ուղղակի համաձայնությամբ։ Այն բարակային, երբ շահագրգիռ պետությունները չի կարողանան համաձայնությամբ որոշել քննարկվող սահմանակից գսահմանվի թաշնագից հիմնական դերություններու կողմը, որոնք նույնպես պատասխանատու են անօրենթացքի համար։ Բացի այդ, Սևրի խաղաղության պայմանագրի համաձայն 1920 թվականի նոյեմբերի 22-ին նախագահ Ուիլսոնը որոշեց սահմանազատել հայկական պետության արևմտյան սահմանը։ Արցախի ինքնավար մարզը սկսավ ԽՍՀՄ-ին անչատվելու իր գործընթացը Հայաստան և Ադրբեջանի խորհրդային սոցիալիստական հանրապետություններու հետ միաժամանակ։ 1988-ի փետրվարի 26-ին 1 միլիոն մարդ երթերում մասնակցեցան Երևանի մեջ, բնթելով, որ Արցախը կապված է Հայաստանին։ Արցախի խորհրդարանը 1988-ի փետրվարի 20-ին գոմ քվյարկեց Հայաստանի հետ միավորվելու։ Արցախի ժողովրդի անցկացուցած հանրաքվեն նույնպես արդահայտեց այդ որոշումը։ Հայաստանը իրեն անկախ հռչակեց 1990 թվականի օգոստոսի 23-ին առանց Արցախին միանալու։ Այսպիսով Արցախի մարզը միջազգային իրավունքի մագարտակին կմնա 1920-ին ճանաչված արևմտյան Հայաստանի ինգից։ Արևմտյան Հայաստանի հայկական պետության արևելյան սահմանի հարցը չլուծված մնալ 1990-ին հրահրեց պատերազմ Արցախի մեջ, որը նախաձեռներ էր Ադրբեջանը սահմանները ետ մղելու համար։ Ադրբեջանը կորցրեց առանց հայկական պետության հետ որևէ խորհրդակցության, այնքանով որքանով իր ռազմական ուժերը կարող էին թույլ տալ անոր Նախիջևանի հետ խաչմերուկ ունենալու նպատակով։ Հայ ժողովրդի հերոսական թիմատրությունը ընդհանուր առմամբ կանգնեցուցած է Ադրբեջանի Նախիջևանը տարածքայինորեն միանալու և Բաթումի պայմանագիրը գիրարելու իր ծրագիրը։ Բաթումի պայմանագիրը կնքվեր է Թուրքիո գոմե Կովկասի Հայկական Հանրապետության կառավարության հետ 1918 թվականի հունիսի 4-ին, հաշվի չառնելով գեներալ Անդրանիկ Օզանյանի և Քարեքին Նշտեի չանքերով Զանգեզուրի մեջ դիրող իրավիճակը։ Ամբողջական հոդվածը հասանելի գլա մեր կայքը չեն։ Ներկայ Ադրբեջանը հայկական հակամարտության արմատը կսկսի առաջին համաշխարհային պատերազմի ավարտին Անդրգովկասի մեջ թուրքական ուժերու Բաքու ներխուժել է և այնտեղի հայ բնակչության երորյա գոտորածեն։ Այս գոտորածները տեղի ունեցել են 1918-ի սեպտեմբերին, երբ Բաքուի ոստիկանության գլխավոր վարչության պետներ Բահյեդդին Շաքիրը, հայրութ հեմիրակորձված ցեղասպանության գլխավոր ճարտարապետներն մեկը։ Այս գոտորածներու ընթացքին Թեշքիլաթը, Մահսուսի անդամները և դեղի ադրբեջանցիները 3 օր ու գիշերը սպաններ են մոտ 25,000 անբաշխման հայերու, վաճառապանության որի փրվեր էջ գլուձ են հայերեն 6 ամիս առաջ ազերիներուն սպաննելու համար։ Այդ նաև հիմնովին կապված է Թուրքիո մեջ և այնտեղ են թուրս հայերութեմ իրականացվող համաբարփակ լայնածավալ ցեղասպանության ծրագրի հետ։ Նույն ամբողջությամբ կարող եք ընթերցել մեր կայքը չեն։ Ռուս խաղաղապահ ուժերը ու զինծառայողները Արցախի մեջ կապահովեն Լաչինի միջանցքով փոխադրամիջոցի շարժվելու անվտանգությունը։ Այս մասին հայտնել է TERT.am-ը, հղում կատարելով Ռուսաստանի Թաշնության Պաշտպանության նախարարությանը։ Խաղաղապահները կապահովեն քաղաքացիական փոխադրամիջոցներու շարժը և Լաչինի միջանցքով բնակիչներու տեղափոխումը, գուղեկցեն և կապահովեն նաև շինարարական աշխատանքային խումբի անվտանգությունը, որոնք իրականացել են ենթակառուցվածքներու վերականգնման առաջադրանքները, նշված է հաղորդակցության մեջ։ Արցախի Քաշաթաղի շրջանի Աղավնո քյուղական համայնքին մեջ այս բայթերությամբ կշարունակե փնակվիլ 9 ընտանիք։ Արմենպրեսի հետ զրույցի ժամանակ տեղեկացուցել է Աղավնո համայնքի ղեկավար Անդրանիկ Չավուշյանը։ Հարազատ քյուղին մեջ ապրելու և անհայկական պահելու մեր թիր քորոշումը չէ փոխված։ Պիտի շարունակենք ապրիլ այստեղ։ Խաղաղապահները իրենց գործը կկատարեն, իսկ մենք իրավունք ունենք պաշտպանելու մեր ընտանիքներու անվտանգությունը ու քյուղը։ Այստեղ մնացած տղամարդիկ կշարունակեն հերթապահել քյուղի շրջակայքին։ Քյուղաբետարանի ընտանիքին կշարունակվի ձաձանվել մեր թրոշը և այլ թրոշ չենք ուզեր տեսնել այնտեղ։ Պատրաստ ենք նույնիսկ կյանքի կինո պաշտպանել մեր իրավունքները։ Այստեղ են մենք կպաշտպանենք նաև Ստեփանագերդն ու ամբողջ հայության իրավունքները։ Կցանկանայինք, որպեսի պատկան մարմիններու գոմե հստակ պարզապանումները լան։ Մեզի գսեն քյուղը հայկական պիտի մնա, սակայն դարհանման համար վարելանույթ ու փոխադրամիջոցներ կդրամատրեն Սավ Աղավնո համայնքի ղեկավարը։ Անոր հաղորդմամբ շուրջ 3 օր է քյուղը հոսանքազրկված է, չեն կորձեր արցախյան գավի միջոցները, իսկ Աղավնո մեջ ապրող ընտանիքներուն սնունդ և այլ անհրաժեշտ բարականեր կուղարկեն ընկերներն ու բարեկամները։
Արևմտյան Հայաստանի Վանալիջի ցիկնորսները նախորդ տարիներ ու համեմատ ավելի արդյունավետ չրչանք անցկացնեն։ Ցիկնորսները, ովքեր դարեխի որս կգադարեն, որ աշխարհով կգոյադևե միայն Վանալիջի աղ և սոդայով հարուստ ջուրին մեջ, հայտնել են, որ այս տարի քաղաքի մեջ ցուգի վաճառքի թիվը ավելցել է։ Ոստիկանության ցերնարգած կանխարգելիչ միջոցներու շնորհիվ դվյալ ժամանակահատվածին ցուգերու երկարությունը աճել է, քանակն ալ ավելցել է։ Շուշին 19-րդ տարի 20-ականներն սկսած զարգացման փուրն վերելքի ճանապարհ բռնեց և քաղաքի մեջը սկսավ գետրոնանալ հայ մտավորականության սերուցքը։ 1827 թվականին Տեկտեմպերի 1-ին շվեցարիացի ավետարանական քարոզիչներ Ավկուստ Թեդրիխտը և Ֆելիցիան Չամպեզայի կողմէ բացվեցավ Շուշիի դպարանը, որը երրորդ էր անդրգոգասի մեջ Թիֆլիսեն և Էջմիածինեն ետք։ Այսպես Շուշին դուրս է եկավ ասկային գաղապարներեն և վերածվեցավ եվրոպական նշանակության մշակութային կետրոնի։ Այստեղ դպագրվեցավ 171 անուն քիրք, որը կվկայէ Շուշիի մեջ գրադպության պահանջարկի մասին։ Դպարանին մեջ լույս տեսերեն Եսայի Հասան Ջալալյանի, Բերջ Բրոշյանի, Եզյանցի, Թերջիմանյանի, Մանուկ Ափեղյանի և այլ աշխատությունները։ Դպարանի փիապնավոր գործունեությունը գնթադրվի 1920 թվականին մուսավաթական Ադրբեջանի բաժի ծորկերու գոմե Շուշիի քրավմամբ։ Անոնք կթալանեն դպարանի գույքը և գհրդեհեն շենքը։ Խորհրդային իշխանության դարիներուն դպարանի շենքը կվերագառուցվի մասնավոր անձերու ուժերով։ 1992 թվականի Շուշի ազատագրման ժամանակ նահանջող ադրբեջանական բանակը իրեն բնորոշ փարփարոսական ոճով գրգին գհրդեհե շենքը։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք վանասկակրական համույթ Նազեի օրոր ստեղծագործությունը։Տեսահոլովակյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայք Էչեն։ Մնացեք խաղաղությամբ։